Կլոր սեղանի կամ
Ուղղակի դիսկուսիաներ իրար հետ մեկս մյուսի հետ խոսալով եւ որոշակի ինֆորմացիա փոխանակելու տենդենսի վրա հիմնվելով։ Սակայն ուրեմն նայելուց հետո հասկացանք, որ շատ մարդիկ դերերս շատ հեղինակներ, որոնք աշխատանքներ էին ներկայացրել, ուղղակի հիմքում ընկած էր վիդեո նկարված ամեն մի աշխատանք։ Դա կար հրատարակչական կամ այսինքն տարբեր աշխատանքներ էին ներկայացված, որոնք ոչ մի կապ չունեին վիդեո արտի հետ։ Դրանք ուղղակի հիմքում ընկած էր տարբեր տեսակի պատվերներա։ Պրիվետ, я Мара. Я сейчас буду представлять свой фильм. Мой фильм «Невыносимая легкость бытия». Как раз обо всем невыносимом. И он состоит из 5 невыносимых частей, которые все-таки тем, кто захочет его посмотреть, надо будет вынести. Ну, фильм, первая часть называется «Границы дозволенного». Ну, у каждого свои собственные границы дозволенного. Хотите — переходите, хотите — нет. Вторая часть называется «Ветер перемен». Каждый может делать себе индивидуальный ветер, может, так сказать, жить и действовать под чужим ветром. И «Рука судьбы» — это те божественные, а может быть и не божественные силы. Может быть, наши близкие, может, мы сами — это силы, которые управляют нашей жизнью. Четвертая часть моего фильма «Видение» — это о том, что творится у меня в голове, о том, что вижу только я. Вы сможете это тоже увидеть. Пятая часть — это фильма «Это письма в никуда», которые я пишу разным людям. И которые они никогда не получат. И очень хорошо, что не получат. Вот. Мой фильм был показан впервые на фестивале видеоарта в Армении. Вот. Мне подарили специальную стрелку металлическую, которую мне повесили на шею. Такая стрелка была только у меня. Ինչու եք մենք տարբերվում գժերից, կարելի ասել, չնայած մենք էլ ինչ-որ չափով, որտեղ, այսինքն աննորմալներից, այսինքն աննորմալ, իսկ ինչ իր աննորմալությունը ինչու՞ն է կանոն, որ նա ուրեմն սկզբունքորեն չի կարողանում կողմնորոշվել եւ անհամապատասխան է տվյալ իրավիճակի եւ ընկալման մեջ։ Այսինքն որոշակի առումով, երբ որ մենք էլ չենք համապատասխանում տարբեր տեսակի իրավիճակներին, կողքից թվում է, օրինակ, մեր խոսակցությունը որոշակի իրավիճակներում կարելի համարել աննորմալություն, քանի որ ես ընդունում եմ, որ որոշ ժամանակ հետո մենք պետք է կարանք այն, ինչ որ ասում էինք, նույն կերպ ժխտենք։ Ուրեմն հիմնվելով, այսինքն ինչ որ ասում են, նորից հիմնավորվում են պատմության տված շրվան ընկալումից, որտեղ արդեն կարծես թե ժամանակակից փիլիսոփայության մեջ արդեն համարում է պատմությունը վերջացած, ճշմարտությունը արդեն միակը չի, ճշմարտությունը բազմազան է, այսինքն առաջ կար մեկ ճշմարտություն, հիմա այն բազմազան է։ Ամբողջ այդ վիդեոարտը հարկավոր է նայել ընդհանրապես ժամանակակից արվեստի կոնտեքստում։ Այդ տեսանկյունից մենք ավելի ազատագրված կլինենք որոշակի ինչ-որ շաբլոններ տալուց, ինչի, որովհետև վերջին հաշվով թե ինչ է սա, թե ինչ է նա, թող, քանի որ ես եմ ստեղծագործող, իմ համար դժվար, կարելի ասել, ես կասեմ ինչ-որ, կարելի ասել ինչ-որ շաբլոնների մասին, որոնք կարելի է, բայց ես ուղղությամբ, երբ որ ես ասում եմ ու ձևակերպում եմ դա, ժամանակ առ ժամանակ, չնայած դա էլ ճիշտ վարիանտ։ Որտեվ այսինքն, երբ որ չես ձևակերպում, թե ինչ լուծվում գնում ավարը։ Լուծվում ընդհանրապես գիտակցության քաոսում ինքը ուղղակի տենց մի հատ երևույթ է, որը չձևակերպված մնալով ինքը իդեա չի դառ։ Վիդեո արտ։ Վիդեո արտ։ Ինչի՞ս անապատճան։ Դե հիմնականում ժամանակ առ ժամանակ ընդվզում ինչ, ամեն մի տեղ ինչ-որ մի բան կա, ոչ համաձայնություն տվյալ իրավիճակի հետ, բայց աշխատում եմ, որ դրանք հիմնականում հիմնվեն որոշակի ինչ-որ գաղափարական մասի վրա։ Ինչի՞, ասեմ ինչի, որովհետև գաղափարական մասը շատ կարևոր է այդ իրավիճակում, որովհետև ինտուիտիվ ընկալումները որոշ ժամանակ հետո դրանք
շատ շուտ վերանում են, եւ եթե դրանք չեն ձևակերպվում, դրանց մասին խոսալն արդեն իսկ, այսինքն ուղղակի դիտարկում են որպես սուբյեկտիվ ընդվզումներ կամ սուբյեկտիվ ընկալումներ, սակայն որոշակյունը այս ընթացքում ցանկանում էի լինել օբյեկտ, այսինքն երբ որ ձևակերպում ես ինչ-որ մի գաղափար, իլյուզիա է ստեղծվում որոշակի օբյեկտիվության։ Իսկ այդ ամենը կապված չի ստամոքսային ինտերակտիվի հետ։ Իհարկե կապված։